Ես երեք տատրակ տեսա մայրիկ, ես երեք տատրակ տեսա մայրիկ, թրջում էին իրար ամուր փարված, մեկն ասես գիշեր լիներ մտին, մյուսը ինչպես վառուսաբաց, իմ աչքերի մեջ իջած նայում և արտասվում էր մեկան ձայն, մյուսն իր թևը փռել վրաս, երգում էր զնգուն ու մեղմաձայն, ախ երազիս մեջ երեք տատրակ, իրար միացած և թևթևի, մեկն ասես հյուսիս լիներ ճերմակ, մյուսը նման էր հարավի, երգում էր մայրիկ մեկն իջնելով կանաչ ու կարմիր տանիքներին, մյուսն իր թևն էր ձյունի նման փռել օրորվող ծաղիկներին, ես երեք տատրակ տեսա մայրիկ, իմ երազի մեջ երեք տատրակ, մեկն իր թևերն էր փռել վրաս, մյուսը առել էր թևերի տակ, մեկն անետացավ իր երկի հետ, մյուսը հալվեց ինչպես պաղձյուն, միայն երրորդն է հիմա շեմիս ահա հայտնվել և դայլայլում, ախ ահա խաղաղ իջել մայրիկ, ծալել է կրծքիս թևը թևին, գիշերով ասես լուսին լինի, ցերեկով նման է արևին, գիշերով կողքիս անվերջ թևում և ուղեկցում է ցերեկը ինձ, քանզի նա չկա, նա չի եղել և չի լինելու հավիտենից։